Եթե 2017 թվականը գրեթե առանց գնաճի կամ նվազագույն գնաճով ճանապարհեցինք, ապա 2018-ը ոչ այնքան հաճելի անակնկալներ բերեց հենց տարեսկզբին։ Վերջին շաբաթներին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում հանրությանը հուզող ու ամենաքննարկվող ոչ քաղաքական հարցը գնաճն է։ Իրականում ինչ է կատարվում շուկայում։ Շուկայում ինչ գնային տեղաշարժեր են նկատվել եւ որոնք են առավել խոցելի ապրանքատեսակները։ Այս հարցերի պատասխանները գտնելու նպատակով հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովը մշտական տանցումներ է իրականացնում։ Ստեղծված աշխատանքային խմբերի խոշորացուցի տակ էին պարենային եւ ոչ պարենային 37 ապրանքային շուկաների 71 ապրանքատեսակների մանրածաղ գները։ Դիտանցման արդյունքում հիմք են հանդիսանում Ստեփանակերտ քաղաքում գործող առևտրային օբյեկտները։ Հանձնաժողովականները ոչ միայն կազմում են ներմուծվող ապրանքների գների ամենօրյա համեմատագիր, այլև գների փոփոխությունների հիմնավորումներն են ստանում։ Հիմնականում գների թանկացումներ արձանագրվել են բենզին եւ դիզվառելիք ապրանքային շուկաներում, որտեղ ունեն գերիշխող դիրք զբաղեցնող տնտեսվարող սուբյեկտներ։ Այսօր Մարիաքաղաքում պրեմիում տեսակի բենզինի լիտրը վաճառվում է 480 դրամով, նախկին 450 դրամի դիմաց։ Ռեգուլյար տեսակը նույնպես 30 դրամով թանկացել է, հասնելով 1 լիտրի համար 460 դրամի։ Այս թանկացումների վերաբերյալ հանձնաժողովի կողմից կատարվել են հաշվարկներ եւ եկել այն եզրահանգման, որ թանկացումները հիմնականում պայմանավորված են հարկային օրենսդրության փոփոխություններով։ Հարկային դուրքաչափերից բենզինի գնի վրա ազդել է մասնավորապես ակցիզային հարկի գումարի ավելացումը, բայց չնայած դիզվառելիքի համար այդ հարկատեսակի չափը նվազել է, սակայն այդ էներգակիրը եւս թանկացել է։ Այս դեպքում պատճառը իրացման փուլում ավելացված արժեքի հարկի կիրառումն է, որը նախկինում չէր գործում։ Ընդհանրապես բոլոր էներգո ռեսուրսների գների բարձրացումը բերում է ապրանքների եւ ծառայությունների գների բարձրացման։ Դա հասկանալի է, որովհետեւ դա եւ տրամաբանորեն պետք է ընդունես, որ եթե արտադրության ընթացքում օգտագործվող ռեսուրսը թանկացել է, հասկանալի է, որ պատրաստի ապրանքի գինն էլ կթանկանա։ Տնտեսագիտության դոցենտի համոզմամբ վառելիքի շուկայում արձանագրված գնաճից հետո աճի հավանական ուղղությունը կարող է լինել դեպի հանրային տրանսպորտի ուղևարձը։ Եթե այն չփոխվի, վառելիքի թանկացման փաստը հաշվի առնելով, ուղևորափոխադրումներ իրականացնողների շահույթը կպակասի։ Կա հնարավոր սցենարի այլ տարբերակ եւս։ Կառավարությունը կարող է ինչ-որ ձևով վերահսկել, կարգավորել, որ ենթադրի քաղաքային տրանսպորտի գները մնան միևնույն մակարդակով։ Դա կարող է լինել օրինակ պետության կողմից մասնավորին ավելացված ծախսի համար փոխհատուցման մեխանիզմի կիրառման տեսքով, բայց այդ դեպքում էլ արդեն պետական բյուջեն կտուժի։ Ի վերջո չնախատեսված ծախսերը ցանկացած պարագայում ֆինանսական գլխավոր փաստաթղթի համար ցանկալի չեն։ Իսկ հահասեղմված բնական գազ օգտագործող ավտոտրանսպորտային միջոցները լրացուցիչ խնդիրների չեն բախվի։ Դեռ ավելին, այդ շուկայում արձանագրվել է գնանկում։ Մեկ խորանարդ մետր գազի գինը 260-ից հասել է 250 դրամ։ Դա պայմանավորված է շուկա մուտք գործած նոր խաղացողով, որը մրցակցային պայմաններում նվազեցրել է գինը։ Ի համեմատ 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ նվազման միտումներ են ունեցել նաև հնդկաձավար, շաքարավազ, ոսպ, երշիկ, նրբերշիկ, ադամաթուզ ապրանքային շուկաներում, իսկ մնացած ապրանքատեսակների մասով գները մնացել են անփոփոխ։ Բարեխիղճ մրցակցությանը հետևող Մարմինը Հայաստանի Հանրապետությունից ներմուծված ապրանքների գները վերահսկելու նպատակով ամեն օր այնտեղ գործող գների վերաբերյալ տեղեկություններ է ստանում։ Մաքսատուրքերի դուրքաչափերի փոփոխությունների արդյունքում ակնկալվող գնաճին տագնապով սպասել պետք չէ, վստահեցնում են տնտեսական մրցակցություն պաշտպանողները, որովհետև այդ փոփոխությունները կազմում են ընդամենը 1-ից 4%, եւ հետո եթե վերցնենք սոցիալական նշանակություն ունեցող ապրանքներին, ապա խոսքը վերաբերում է 4 ապրանքատեսակների՝ կարագ, հավի միս, կատնամթերք, ձեթ, որը հիմնականում ներքին պահանջարկը ապահովում է երկրի արտադրության հաշվին։ Ամենօրյա դիտանցումներն ու ուսումնասիրությունները շարունակվելու են, նաև շարունակվելու է արդիական մնալ զգուշացումը տնտեսվարողներին։ Անհիմն թանկացումների դեպքում օրենքի ուժի կիրարկումը անխուսափելի կլինի։